Ողջույն սիրելի ֆուտբոլասեր բարեկամներ, AMF Cup YouTube-յան ալիքի ուղիղ եթերում քիչ անց մեկնարկելու է Ադանա Նոա ընկերական հանդիպումը մեր լիգայի ովանավորության ներքո այս թիմերը անցկացնելու են այսօր ընկերական հանդիպում եւ մեզ անչափ հետաքրքիր խաղ է խոստանում, քանի որ նախ մենք չենք ճանաչում Ադանային եւ կտեսնենք այս թիմի որակները, ով պատրաստվում է միանալ AMF-ին եւ արդեն մեզ քաջածանոթ Նոան տեսնենք իր փորձը ինչպես է ցույց տալու դաշտում։ Եկեք անդրադառնանք թիմերի հայտարարություններին, սկսեմ Ադանայից Հարություն Խանաղյան համար 1, Արամայից Խաչատրյան 2, Վովա Պողոսյան 3, Արտուր Ղարիբյան 4, Ռոման Մովսիսյան 5, Հենրիկ Սիմոնյան 6, Արտաշես Թովմասյան 7, Դավիթ Թմոյան 8, Հայկ Ղանդիլյան 19, Լևոն Թոփալ Կարաջյան 10, Միսակ Սերոփյան 11, Արսեն Բարոյան 12, Արմեն Ասլանյան 14, Տիգրան Մխիթարյան 22, Արթուր Մորյան 75, Էդգար Մուրադյան 9 և Սերգե Կիլոյան համար 16։ Նոայի դարպասը Միքայել Զաքարյանն է պաշտպանում համար 1, Իշխան Սարգսյան 47, Նարեկ Գյուրջյան 77, Նարեկ Մարկոսյան 49, Արման Ավետիսյան 7, Արտուր Ակոպյան 23, նա թիմի ավակն է, Նարեկ Խաչատրյան 11, Արշակ Ալեքսանյան 9, Արեն Սարգսյան 17, Կորյուն Ղազարյան 10 և Սամվել Մարկոսյան համար 22։ Նոայի ֆուտբոլիստներն են գնդակով, ձախ եզրում Մարկոսյանը փորձեց հասնել գնդակին, բայց այստեղ չստացվեց, եզրային նետում կլինի և տեսնենք ինչպես է իր գրողը ձեռնարկում, Ադանան գնդակ աջ եզրում է, այստեղ ստանում է փոխանցումը Թմոյանը, թողեց խաղընկերոջը, հեռվից արված ու Զաքարյանը վերցնում է գնդակ, Արսեն Բարոյանը այստեղ փորձեց հեռու տարածությունից, դիպուկ էր հարվածը, բայց Զաքարյանը խնդիրներ չունեցավ։ Բարոյան այստեղ հաջող խլում կատարեց Բարոյանը, հիմա էլ ձախ եզրում է եւ այս գնդակի ճանապարհը փակում է Ավետիսյանը, Ադանան նորից խլում է գնդակը շատ արագ։ Ակոպյան դեպի պաշտպանություն եւ այստեղ գնդակը դիպչեց Ադանայի ֆուտբոլիստի դեմքին։ Էդգար Մուրադյանն էր այստեղ։ Եվ դարպասապա Խանաղյանը գնդակը գլորում է Պողոսյանի ուղղությամբ դեպի աջ եզր, Ադանայի ֆուտբոլիստները գնդակ են տեղաշարժում, իհարկե փորձում են ծանոթանալ մրցակցին Նոայի ֆուտբոլիստները թիկունքում են խիտ դասավորված առջևում, եւս դասավորությունը խիտ է, Մարկոսյանը հաջող խլում կատարեց, դեպի կենտրոն է փորձում տեղաշարժվել, բայց Ադանայի պաշտպանները հաջող գործեցին եւ եզրային նետում կլինի այստեղ Ավետիսյանն է վերցրել գնդակը աջ եզրից այն խաղի մեջ կմտցնի Նոայի ֆուտբոլիստը։ Սա առաջին գրոն է, Նոայի Ղազարյանն այստեղ է, Պողոսյանի հետ մենապայքարի մեջ է եւ հեռացնում են Ադանայի ֆուտբոլիստները, Մուրադյան այստեղ հասավ գնդակին, դեպի աջ եզր ուղարկեց, որտեղ Թմոյանն էր։ Ոչ ներողություն, Թմոյանը չէր, այլ Հենրիկ Սիմոնյանը եւ Սիմոնյանն էլ եզրային նետում կկատարի։ Թմոյանը այստեղ է ընդունում գնդակը, Սիմոնյան, Թմոյան աչքի սեզրում է, գնդակը գլորեց Բարոյանի ուղղությամբ, ով այս պայդրությամբ առայժմ միակ հարվածի եղինակն է, ընդ որում դիպուկ հարվածի Բարոյան եւ Նոան շատ խիտ է դասավորվել այս պաշտպանությունը, բացել այդքան էլ հեշտ չի լինելու։ Գնդակը հասնում է Սերոփյանին, հեռվից սպորտ այս հարվածը եւս դիպուկ էր ու Զաքարյանը այս անգամ վերցնել գնդակը առաջին փորձից չի կարող, ստիպված էր հեռացնել եւ անկյունային կլինի։ Տեսնենք Ադանան ինչպես է իրացնելու այս ստանդարտը, մեկ հարված եղավ դարպասապա հեռացրեց, եւս մեկը տեսանք։ Ու սա արդեն անկյունային է ձախ եզրից, բարձրից փոխանցում Պողոսյան գլխով հարված ու դարպասապա Զաքարյանը այս գնդակը եւս կարողանում է հաջողությամբ ընդունել։ Նոայի ֆուտբոլիստները փորձում են հակագրոյի անցնել, որտեղ ազատ գոտիներ թե պետք կային, բայց դրանից օգտվել Նոան չկարողացավ։ Փորձում է առաջ շարժվել այստեղ Միսակ Սերոփյանը, բայց բոլորին շրջանցել հնարավոր չէր, Ղազարյան գլխով դեպի Ավետիսյանը փոխանցում, բայց այստեղ հաջող են գործում Ադանայի ֆուտբոլիստները, եւս մեկ փորձ, հիմա էլ Թովմասյանն է հաջող գործում եւ եզրային նետում կլինի, առայժմ Նոան տանգավոր պահ ստեղծել չի կարողացել, դեռ թույլ չեն տալիս Ադանայի ֆուտբոլիստները հասնել
Տուգանայինի մատույցներ հասնել դարպասին Թովմասյան, կենտրոնով շարժվում է առաջ Թովմասյանը, մեկ մրցակցի շրջանցեց եւ երկրորդին էլ այսպես ակամայից ստացվեց Թովմասյանը կփորձի հասնել գնդակին եւ Սարգսյանն է հեռացնում նույնիսկ այսպես իրավիճակում Թովմասյանը գնդակը չկորցրեց, այլ եզրային նետում կլինի Բարոյան ձախ եզրում ընդունեց գնդակը Ադանայի 12 համարը դեպի կենտրոն որոշեց տեղաշարժվել, բայց այս փոխանցումը հաջող չստացվեց այնտեղ նաև Արեն Սարգսյանն էր հաջող ճնշում մրցակցին եւ կարելի ասել որ ստիպեց այսպիսի փոխանցում կատարել եզրային նետում կլինի Մարկոսյանի ուղղությամբ Մուրադյանը խլում է գնդակը Թմոյան աչքի եզրում է Մարկոսյանը փորձում է իր սխալն ուղղել վերադարձնել գնդակը բայց Ադանան առայժմ չի տալիս կարելի ասել գնդակը մրցակցին Սիմոնյան Մարկոսյանը նորից ճնշում է եւ եզրային նետում կլինի Թմոյան ճիշտ է գնդակը խլելուց հետո Ադանան վտանգավոր պահ չստեղծեց, բայց ամեն դեպքում այս դիրքային գրողը կարող է ցանկացած պահի վտանգավոր ավարտ ունենալ։ Աչ եզրում է գնդակը Թմոյան Ազատ է Բարոյանը եւ ստանում է գնդակը։ Ադանայի 12 համարը նկատեց Ազատ խաղանկերոջը, բայց այստեղ Սարգսյանը հեռացնում է գնդակը, եւս մեկ փորձ կլինի, գնդակը աչ եզրում է Մուրադյան պատասխան փոխանցումը չհասցրեց կատարել սայթակեց վերջին պահին Թմոյան դեպի աչ եզր հաջող փոխանցում ստացվեց վտանգավոր է Զաքարյանը վերցնում է գնդակը այստեղ հարված կատարողը Մուրադյանն էր բայց այդքան էլ վտանգավոր չստացվեց Թմոյան հեռացնում է գնդակը այո անհարմար այսպես բարձրության վրա էր գնդակը եւ Թմոյանը որոշեց ռիսկի չգնալ եւ դարպասապային հետ փոխանցում չկատարել այս իրավիճակում Խանարյան Թովմասյանի հետ խաղաց, վերջինս ուժեղ փոխանցում առաջ, Իշխան Սարգսյանն է այստեղ եւ եզրային նետում ենք տեսնում եւ Սարգսյանը խլեց գնդակը, ձախ եզրում է Սիմոնյանն էր դիմավորել մրցակցին եւ միջև վերջ փորձում է Սարգսյանը փոխել է դիրքը արդեն Արձակման ձախ թևում է հայտնվել կա փոխանցումը եւ նույնիսկ անկյունային կարծես թե չի լինի ոչ կլինի Մրցավարը ամեն դեպքում արձանագրում է անկյունային կա փոխանցումը եւ հարված դարպասից կլինի այս անկյունայինը վտանգավոր օգտագործել չստացվեց Բարոյան Թմոյանի հետ խաղաց շատ ակտիվ է առաջին խաղակեսում Ադանան շատ ակտիվ են արջևի գծում խաղացող ֆուտբոլիստները իսկ պաշտպանները իհարկե գործի մեջ հաճախ չեն մտնում քանի որ խաղը շատ հաճախ նույն կիսադաշտում է անցնում Բարոյան Մուրադյանի ուղղությամբ փոխանցեց Մուրադյան աչ եզրում կա Ազատ խաղանկեր այդ ուղղությամբ էլ փոխանցեց բայց Սիմոնյանը պահել այս գնդակը չկարողացավ Արված Զաքարյանի պաշտպանած դարպասից Եվ այստեղ Խանաղյանն է վերցնում գնդակը ուժեղ հարված առաջ Ադանայի դարպասապայի կողմից եւ գնդակը բաժին է հասնում նոյ ֆուտբոլիստներին Սարգսյան պաշտպանությունից ստիպված է շատ արագ փոխանցում կատարել քանի որ ճնշումը շատ ինտենսիվ է եւ Ադանան խլում է գնդակը Մուրադյան աչ եզրում է Ադանայի 23 համարը Թմոյանի հետ փորձեց խաղալ, բայց նոյ ֆուտբոլիստերն են խլում գնդակը Սարգսյան դեպի Ղազարյանը մեկ հպումով լավ փոխանցում ստացվեց, բայց Մարկոսյանը ճիշտ է տիրում է գնդակին, բայց առաջ շարժվել չստացվեց Սարգսյան հերվից փորձ եւ հարվածը դիպուկ չէր Խանարյան ականայց ցույց տվեց իհարկե որ տիրապետում է իրավիճակին եւ այստեղ միջամտության կարիք չկար Թմոյան դեպի աչ եզր Գնդակը Սերոփյանին է բաժին հասնում Աչ եզրում է Սերոփյանը Բարձրից փոխանցում Բարոյանի ուղղությամբ հեռացված է գնդակը նորից այսպիսի փորձերին պատրաստ է Սիմոնյան
Թմոյան դեպի Վովա Պողոսյանը վերջինս սեփական կիսադաշտում է Բարոյանի ուղղությամբ էր այս փոխանցումը, բայց թիմի Ավակ Հակոբյանը այստեղ հաջող գործեց ավակներից մեկը, ավելի ճիշտ այսօր Կորյուն Ղազարյանն է Ավակի թև կապով Ձախ եզրը տեղաշարժում Ղազարյանը խաղում է Մարկոսյանի հետ դեպի Հակոբյանը բայց այստեղ Սերոպյանի պրեսինգը շատ արդյունավետ ստացվեց մի անգամից խլում է գնդակը Ադանայի 11 համարը տեսնենք ինչ է մտածել Մուրադյանի ուղղությամբ էր իհարկե փոխանցումը բայց քիչ էին տարբերակները ամեն դեպքում մի քանի ֆուտբոլիստ նույնից փակում էր թե փոխանցման թե մրցակցի ճանապարհը Բարոյան ձախ եզրում է նորից գնդակ է ստանում եւ այստեղ լավ էր մտածել բայց Սարգսյանը արձագանքեց Ավետիսյանը ավելի հեռու է ուղարկում գնդակը այստեղ Պողոսյանն է այստեղ Ադանայի տարածքն է իհարկե առանց վտանգների միայն Ղազարյանը չի կարող միայնակ այնտեղ երկու պաշտպան է առնվազն մնում գումանենք նաև դարպասապայի գործոնը Թոմասյան նորից հաջող է ճեղքում այս պրեսինգի շերտը եւ Սարգսյանը փակեց փոխանցման ճանապարհը կարող ենք արձանագրել որ հերվից հարվածները Ադանայի մոտ լավ են ստացվում այսպես մտնել Տուգանային հրապարակ ավելի հեռուն գնալ նոան թույլ չի տալիս քանի որ խիտ են դասավորված եւ դա բարդ է անել է Մարկոսյան Եզրային նետում կլինի Մարկոսյան կար խախտում Արեկ Մարկոսյանի հետ պայքարում Եվ կլորում է գնդակը Ալեքսանյանի ուղղությամբ նոր է դուրս եկել խաղադաշտ Ալեքսանյանը նա մի փոքր ակտիվություն իհարկե կաղորդի դա առնվազն Թոյան դեպի Մուրադյանը եւ Մարկոսյանն է այստեղ հեռացնում գնդակը Թոմասյան Ղազարյանը փորձում է խլել գնդակը Թոմասյանը նորից անցումներ է ձեռնարկել ու նորից հաջողում է հերթական անգամ ստացվում է այսպես սաուն սեփական կիսադաշտից մրցակցի կիսադաշտ անցնել ճիշտ է վերջում Թոմասյանը կորցրեց գնդակը բայց դա պայմանավորված էր իհարկե ուշ փոխանցմամբ եթե նայենք դրանից առաջ ապա նա հաջողել էր արդեն իր առջև երկու մրցակից են եւ նա հաջող շրջանցեց Բարոյանը միացավ գրոյին, բայց կենտրոնով ստացվեց այս փոխանցումը Սերոպյանի եւ հեռացրին Նոայի ֆուտբոլիստները Հակոբյան եւ այնտեղ Սիմոնյանն է հաջող գործում, խլեց գնդակը դեպի աչքի եզր Թմոյան Մուրադյան ունի տարբերակներ եւ գնդակը աստում է Սերոպյանին Սերոպյան մի փոքր ուժեղ ստացվեց այս փոխանցումը Հակոբյանն ու անգնում է հակագրոյի տեսնենք ինչպես կստացվի աչ եզրում Հակոբյանն է խաղում է Ալեքսանյանի հետ Հակոբյան աչ եզրում ստացավ պատասխան փոխանցումը բարձրից բայց գնդակը ատեց դաշտի դիմայինգից այստեղ Թանուր արման վտանգավոր գրոյ կարող էր նոան ավելի լավ զարգացում տալ իհարկե ավելի լավ վերջաբան բայց Հակոբյանի փոխանցումը չստացվեց միգուցե պատճառը քամին է բայց ամեն դեպքում չստացվեց Մուրադյան դեպի ձախ եզր բայց այստեղ հեռացրեց գնդակը Գյուրջյանը եզրային նետում կլինի Սերոպյան գտնում է Մուրադյանին բայց այստեղ Հեռացրեց գնդակը Սարգսյանը, Հակոբյանը աչ եզրում է, մեկը մեկի դեմ պայքար եւ Սերոպյանը շատ լավ պայքարեց այստեղ, խլեց գնդակը եւ Թոմասյանի հետ է խաղում։ Թմոյան, Սերոպյան դեպի Բարոյանը, բայց անընդհատ բարդ փոխանցումներ են գալիս Բարոյանի ուղղությամբ եւ բարդ է իհարկե այսպիսի գնդակների համար պայքարելը, երբ ի սկզբանե առավելությունը մրցակցի պաշտպաններինն է։ Եզրային նետում կլինի
Սերոպյան Ծախիեցրում է եւ այստեղ Մարկոսյանը պայեց գնդակը, թեպետային դուրս էր գալիս դաշտի սահմաններից, բայց այսպես որոշեց Մարկոսյանը եւ սա նույնի համար լավ ֆակագրոյի հնարավորություն է, Ալեքսանյան լավ փոխանցում ստացվեց, Ղազարյանը ընդունեց գնդակը, բայց արդեն այսպես չգիտեմ ինչպես նկարագրել, կողքանց էր կանգնած մրցակցի դարպասին, այդպիսի տպավորություն էր առաջին հայացքից եւ իրոք այդպես էր, հետո արդեն այդ լավ հնարավորությունը գրոյի չկար։ Մարկոսյան եւ այստեղ Սերոպյանն է շատ հաջող աշխատում, փոխանցում դեպի Արջևի գիծ, Մուրադյանը փորձեց պայքարել գնդակի համար եւ այստեղ արձանագրում է մրցավարը խաղի կանոնների խախտում եւ փոփոխություն կտեսնենք։ Մարկոսյան դեպի Սարգսյանը Հակոբյան մեկապումով Գյուրջանի ուղղությամբ Սերոպյան խլեցին գնդակը շատ արագ Ադանայի ֆուտբոլիստները եւ նույնի ֆուտբոլիստները խլեցին գնդակը Սարգսյան փոխանցում դեպի Ծախ Եզր Ալեքսանյան Տուգանային դրա պարակում է եւ Պարակյանը վերցնում է գնդակն այն ուղարկում Սերոպյանի ուղղությամբ փոխանցում դեպի Թմոյանը գեղեցիկ անցում ստացվեց Պողոսյան եւ դեպի Թոփալ Քարաջյանը, բայց ուժեղ ստացվեց իհարկե այս փոխանցումը Գյուրջան Ֆալքարաջյանը փորձում է խլել գնդակը եւ այստեղ չստացվեց ամեն դեպքում դա անել Հակոբյանը աչիեցրում է համար պայքար ստացվեց ու եզրից Ադանայի ֆուտբոլիստները կնետեն դեպի Սերոպյան ընդունեց գնդակը Ադանայի ֆուտբոլիստը նորից Սերոպյան Թմոյան եւ այստեղ Մարկոսյաններով հեռացրեց գնդակը Գլորում են գնդակը Ադանայի ֆուտբոլիստները, շատ քիչ են գոլային պահերը, երկու թիմերի կատարմամբ էլ դա պետք է արձանագրել, եթե նույնիսկ ստացվում է հասնել մրցակցի Տուգանայինի մատույցները, ապա ամեն դեպքում վտանգավոր ոչինչ չկա դարպասապանների համար, հիմա տեսնում ենք հարված ախուռն պայքարը ամեն դեպքում հասցրեցին հեռացնել գնդակը Նոայի ֆուտբոլիստները, այստեղ Սիմոնյանն էր եւ արագ հակագրո Նոայից Ղազարյան թիմի ավակը, նա չեզրում է, ինչ է մտածել Հակոբյան դեպի Սարգսյանը Ալեքսանյան ընդունեց գնդակը արված սա նրա դարձ եւ Հանաղյանը կհեռացնի գնդակը նույնիսկ անկյունային չկա այստեղ Նոայի համար Մարկոսյան տիրում է գնդակին փորձեց առաջ շարժվել բայց թույլ չտվեցին Ադանայի ֆուտբոլիստները ամեն դեպքում հիմա գնդակն արդեն աչի եզրում է Հակոբյան սա արված էր որը իհարկե դարպասի ուղղությամբ չստացվեց Թոփալ Քարաջյան ձախ եզրում է դեպի Սիմոնյանը փոխանցում շատ հաջող է կասեցնում գնդակը Ադանայի ֆուտբոլիստը Թմոյանի հետ խաղաց Սիմոնյան լավ անցում ստացվեց եւ գնդակը հասնում է Սերոպյանին Սիմոնյան արված հեռվից բայց տիպուկ ստացվեց շատ պայր է ունենում Սիմոնյանը ընդհանուր առմամբ նա շատ ակտիվ է դա պետք է անկասկած փաստել
Բայց այլ հարց է, որ նոր քիչ առաջ հարվածը դիպուկ չստացվեց, դրանից առաջ պաշտպաններն էին հեռացրել գնդակը, երբ անհատական անցում էր փորձում կատարել Սիմոնյանը, այսպես որևէ խանգարող բան կա թիմերին մրցակցի դարպասին մոտենալու համար, պետք է գտնել ինչպես, ինչ տարբերակով, Սարգսյան աչքի եզրում է, Հակոբյանի ուղղությամբ ստացվեց այս փոխանցումը եւ գնում է առաջ Արթուր Հակոբյանը կենտրոնով դեպի Ալեքսանյանը, բայց իհարկե հնարավորություն չկար։ Խանարյանը խաղարկի այստեղ գնդակ։ Եվ Հակոբյանին է գնդակը բաժին հասնում, Սարգսյան, Ալեքսանյան, կենտրոնով գնում է առաջ, լավ փոխանցում ստացվեց, Սարգսյան պետք է մտածել արվածի մասին այստեղ։ Դիպուկ չստացվեց, բայց շատ վտանգավոր էր, ազատ էր մնացել հեռավոր անկյունը եւ հասնել այստեղ Խանարյանը գնդակին իհարկե չէր կարող եւ մի փոքր չբավականացրեց այստեղ Նոայի 17 համարին խփելու առաջին գնդակ այս խաղում։ Իսկապես այսպիսի պահ դեռ չէր եղել այս խաղում։ Ադանան ստեղծել էր այո երկու արված էր եղել դարպասին, բայց այսքան մոտ իհարկե չեն եղել, տեսնենք Սերոբյան մնաց գնդակով կա տարածություն, մի փոքր վտանգ, Գովոր է Զաքարյանն հեռացնում գնդակը, այստեղ էլ արդեն Ադանան լրջորեն սպառնաց մրցակցի դարպասին, Թոփալ Կարաջյանը փորձում է եւ խլեց գնդակը ձախ եզրում, լավ փոխանցում ստացվեց, սերվից արված ենք տեսնում անդրադարձ եւ այստեղ փորձեց գնդակը Ադանայի 10 համարը Զաքարյան Հակոբյանի հետ խաղաց, աչ եզրում է եւ Ղազարյանը հասնել ու պայել գնդակ այստեղ չկարողացավ։ Ադանան է գլորում։ Գնդակը փորձում են գրո կազմակերպել Ալեքսանյան այնտեղ։ Միայնակ շոտ այսպես կազմակերպված ճնշում է գործադրել, այնպես որ շանս ունենա գնդակ խլելու։ Ուժեղ փոխանցում առաջ, Սիմոնյան պայել այս գնդակը, չկարողացավ Սիմոնյանը։ Զաքարյան գլորում է գնդակը ձախ եզր։ Ալեքսանյան։ Թոփալ Կարաջյան եւ այստեղ կա խաղի կանոնների խախտում։ Տանկավոր է, սովորված էր։ Սարգսյան ուժեղ փոխանցում, առաջ դեպի Ալեքսանյանը եւ Խանավյանը վերցնում է գնդակը, Թովմասյան, Կոպյանն է այստեղ հասնում գնդակին աչ եզրում եւ եզրային նետում կլինի, օգուտ Նոայի։ Ալեքսանյան փոխանցում դեպի Սարգսյանը, վերջինս մեկ հպնումով առաջ ուղարկեց գնդակը, բայց այն նվեր էր Ադանայի ֆուտբոլիստների համար դեպի աչ եզր։ Հեռվից միգուցե արված տեսնենք, այո, բայց այն դիպուկ չստացվեց։
Գյուրջյան, հասավ գնդակին աչի եզրում, Հակոբյանի հետ է խաղում, գնաց գնդակով, Հակոբյան աչի եզրում, հաջող ստացվեցին այս գործողությունները, Սարգսյան, դեպի Ղազարյանը ձախ եզր փոխանցում, վտանգավոր կարող է լինել, բայց հաջող են դիմավորում, այստեղ մրցակցին Ադանայի ֆուտբոլիստները, մասնավորապես Սիմոնյանը, Եզրային նետում տեսնենք ինչպես է գրում Ադանան, տանկավոր է երվից արված և այս արվածը եվս դիպուկ չեր, քանակությամբ շատ են հարվածները Ադանայի կատարման, բայց մեծամասնությունը դիպուկ չի ստացվել, դա եթե ստացվի ուղղել երկրորդ խաղակեսում, ապա հաջողության կարող է հասնել Ադանան, իհարկե այնպես չէ, որ ընդհանրապես չի ստացվում գրոել։ Սարգսյան դեպի աչի եզր է ուղարկում գնդակը, Հակոբյան, Գյուրջյանի հետ խաղաց, և Թովմասյանն է այստեղ արձագանքում, Հակոբյան, Ալեքսանյան, Սարգսյան աչի եզրում է, ամենամոտ այս խաղում Սարգսյանն է գոլ խփելուն եղել, այս խաղակեսում այդպիսի դրվագ եղել էր, և վերջ կարճ դադար առաջին խաղակեսն ավարտված է։ Սիրելի երկրպագուներ, շարունակում ենք հետևել Ադանա Նոա ընկերական հանդիպմանը, երկրորդ խաղակեսը մեկնարկել է և տեսնենք թիմերը ինչպես են իրենց դրսևորելու դաշտում։ Առաջին 25 րոպեներից հետո ինքներդ տեսնում եք հաշիվը։ Այս հանդիպման դեռ չի բացվել, բայց այս խաղակեսում կարծում եմ գոլեր կլինեն, որովհետև թիմերն արդեն ավելի շատ միտված կլինեն մրցակցի դարպասին, առաջին 25 րոպեները այսպես հետախուզության, ծանոթանալու համար էր։ Սարգսյան արվածում է, Սարգսյան առաջին խաղակեսում եւս
լավ հնարավորություն ունեցել էր 17 համարը Նոայի։ Պողոսյան աչքի եզրում է, նորից Բարոյանի ուղղությամբ բարդ փոխանցումներ են գալիս, այստեղ ստացվեց կասեցնել գնդակը և Ղազարյանի հետ պայքարում եղել է խաղի կանոնների խախտում, որն արձանագրում է մրցավարը։ Եվ տեսնենք այս ստանդարտը ինչպես կստացվի։ Կա մրցավարի սուլիչը, Մարկոսյան, սա փոխանցում էր Ղազարյանի ուղղությամբ, փորձեցին տնային աշխատանքով աչքի ընկնել Նոայի ֆուտբոլիստները, չստացվեց դա անել և պետք է հիմա պաշտպանվել այս կայծակնային հակագրոյից, տեսնում ենք հեռվից հարված, որը դիպուկ չստացվեց, բայց Ադանայի մոտ ստացվեց կտրուկ հակագրոյել իհարկե։ Կորցնում են գնդակը Նոայի ֆուտբոլիստները կամ այլ կերպ ասած նվեր մատուցում։ Ադանային եզրային նետում կլինի Թոփալ Քարաջյանն է գնդակը մտցնում խաղի մեջ դեպի ձախ եզր ուղարկեց, որտեղ Սիմոնյանն էր և Նոայի խաղացողները խլում են գնդակը։ Ղազարյան աչքի եզրում է Ղազարյանը, մեկը մեկի դեմ պայքար և եզրային նետում կլինի։ Հակոբյան, Ղազարյան։ Կա եզրային նետումը և հեռացված է գնդակ, այստեղ Սարգսյանն է աշխատում։ Սարգսյաններն են աշխատում, Արեն Սարգսյանն է այս պայն մասնավորապես գնդակով, բայց կորցրեցին Թոփալ Քարաջյան։ Փոխանցում դեպի Թովմասյանը, ձախ եզր ասավ այս գնդակին և այստեղ Թովմասյանը գերագնահատեց իհարկե դրվագը, արագությունը, նա շատ արագ էր, դա էլ առաջին խաղակեսում ենք արդեն հասցրեցինք տեսնել, զգալ, բայց այս իրավիճակում իհարկե նաև քամի էր, հնարավոր չէր այս գնդակին հասնել։ Սարգսյան, Հակոբյանի հետ խաղաց, Թոփալ Քարաջյանը փորձում է ճնշել ու խլել գնդակը, Հակոբյան ստացվեց այստեղ դեպի դաշտի միջնամաս ուղարկել գնդակը։ Եվ կա խաղի կանոնների խախտում։ Բարձրից փոխանցում, Խանաղյանը վերցնում է գնդակը և ուժեղ հարված առաջ։ Սարգսյանն է հաջող աշխատում։ Գրեթե նույն պատկերն է, ինչ առաջին խաղակեսի մեկնարկի ոչինչ այսպես արտասովոր չկա այս պահին և դա է պատճառը իհարկե, որ գոլեր առայժմ չենք տեսնում։ Բարոյան ընդունեց գնդակը, Պողոսյանն է միացել և ստացվեց առաջ շարժվել։ Պողոսյանի մոտ պաշտպանն է, տեսեք որտեղ հայտնվել։ Նոան խնդիրներ այստեղ չունեցավ, պաշտպանվելիս խլում են Ադանայի ֆուտբոլիստների հիմա գնդակը դեպի ձախ եզր, Թովմասյան և Սարգսյանը ուժեղ հարված է կատարում առաջ, չի տեսել մրցավարն այստեղ խախտում, ոչ, ամեն դեպքում տեսել է և արձանագրում է Ղազարյանի հետ պայքարում եղել էր խաղի կանոնների խախտում։ Արդեն հաջորդ շաբաթ կարող է մեկնարկել ԱՄՖ քափի նոր մրցաշրջանը, այն խոստանում է լինել շատ թեժ, սա դեռ ընկերական հանդիպումներ են իհարկե այստեղ միավորի համար չէ պայքարը, այստեղ փորձարկումներ են, նախապատրաստական շրջանն է թիմերի համար։
Կա մրցավարի սուլիչը, հեռվից կտեսնենք փոխը անցում եւ հեռացնում են գնդակ Ադանայի ֆուտբոլիստները։ Սիմոնյան ակագրոյի հնարավորություն կլիներ, բայց այս փոխը անցումը իհարկե շատ ուժեղ ստացվեց։ Եվ կա խաղի կանոնների խախտում Նոայի ֆուտբոլիստի կողմից։ Խաչատրյանը խախտեց կանոնները։ Կա մրցավարի սուլիչը, մենք տեսնում ենք փոխանցում վտանգավոր է, այստեղ դրություն է, հեռացված է գնդակը, այսպես Ադանան լրջորեն մոտ էր մրցակցի դարպասը գրավելուն, դարպասապայի աջող խաղը տեսանք այստեղ, մի փոքր նաև մարզական բախտ։ Եվ ձախ եզրից տեսնում ենք փոխանցում կլինի արված դարպասի, ոչ, դարպասի ուղղությամբ ամեն դեպքում չստացվեց։ Այ ֆուտբոլիստներն են գլորում գնդակը Սարգսյան դեպի ձախ եզր, նորից ստանում է գնդակը Սարգսյանը և այստեղ Պողոսյան վերցրեց գնդակը Նոայի դարպասապա նետում դեպի աջ եզր Տովմասյանը հասնել այս գնդակի Նոայի ֆուտբոլիստը չկարողացավ և Ադանայի ավագն է գլորում գնդակը խաղընկերոջ ուղղությամբ։ Տեսնենք ինչպես կստացվի։ Ադանայի այս գրոհը փոխանցում դեպի Պողոսյանը, բայց վերջինս գնդակը աջ եզրում, Թմոյանը չհասավ այստեղ և Նոան ամեն դեպքում ակագրոյի հնարավորություն ունի Մարկոսյան դեպի աջ եզր որոշեց փոխանցել և անկյունային կլինի այստեղ։ Տոպալ Քարաջյանը պահանջում է ավելի արագ, նահանջել իհարկե, ավելի արագ դիրք զբաղեցնել, այսպիսի ակագրոհներ Ադանան բաց չի թողնում։ Այս խաղում երևի թե առաջին անգամ էր այսքան լավ հակագրոհ, որից կարելի էր ինչ-որ բան ստանալ։ Բարոյանը շատ լավ զգաց առջևում գտնվող խաղընկերոջը, բայց այստեղ նահանջում է Արեն Սարգսյանը և խլում գնդակը։ Երկու լավ պայ է ունեցել այս խաղում Սարգսյանը, Խաչատրյան դեպի Մարկոսյանը ստացվեց այս փոխանցումը, մեկը մեկի դեմ պայքար, Մարկոսյան արված ու Ղանաղյանը հեռացրեց գնդակը ևս մեկ արված արդեն Հակոբյանի կողմից, բայց այն դիպուկ չի ստացվում։ Այսպես Նոայի երկու արվածները տեսանք դարպասապայի սև, իսկապես գեղեցիկ էր, իսկ հետո արդեն երկրորդ արվածը, որ Հակոբյանը կատարեց, դիպուկ չստացվեց։ Խաչատրյան, Արթուր Հակոբյան աջ եզրում է, ընդհանրապես Հակոբյանի արվածները շատ լավն են այստեղ զարմանալիորեն վրիպեց, ես այդպես կարող եմ վերնագրել, նա այսպիսի դրվագներում անսխալական է եղել հիմնականում, բայց այստեղ վրիպեց։ Թոմասյան դեպի Բարոյանը, վերջինս ձախ եզրում է։ Նոյան, լավ փոխանցում ստացվեց։ Հեռացված է գնդակը, ամեն դեպքում Ադանը շարունակում է հեռվից արված վտանգավոր չստացվեց։ Եվ Նոայի ֆուտբոլիստներն են գլորում գնդակը, Մարկոսյան,
այս փոխանցումը ստացվեց։ Թոմասյան գլորից գնդակը խաղանկերոջ ուղությամբ Ադանան դիրքային գրո է սկսել, բայց այս փոխանցումը շատ ուժեղ էր դեպի ձախ եզր, դեպի խաղանկերը և վերցրել է գնդակը դարպասապահը վտանգավոր է և այստեղ կար խաղի կանոնների խախտում, որն արձանագրում է մրցավարը։ Կա մրցավարի սուլիչը, մենք տեսնում ենք արված և գեղեցիկ գոլ, 1-0 բացվում է այս հանդիպան հաշիվը և ով կպատկերացներ, որ այսպիսի գեղեցիկ արվածով մենք կտեսնենք այս հանդիպան հաշվի բացվելը 1-0, Ադանան խփում է առաջին գնդակը ստանդարտի գերազանց իրացում, այստեղ իհարկե արդեն էական չէ խաղանկերականը թե ոչ, այսպիսի գոլերը գեղեցկացնում են ցանկացած հանդիպում և 1-0 Ադանան բացեց այս հանդիպան հաշիվ, այստեղից իհարկե խաղը ավելի է հետաքրքրանում, որտեղ Նոան խնդիր ունի լուծելու, պետք է հավասարեցնել հաշիվը։ Հակոբյան աչքի եզրում է Հակոբյանը, փոխանցում այստեղ չստացվեց Սարգսյանի ուղղությամբ, ամեն դեպքում գնդակը եկավ ներողություն Նոայի 17 համարի մոտ։ Լավ անցում էր, գնդակը ձախ եզրում է, բայց այստեղ Սարգսյանը պաշտպանվեց արված դարպասից։ Վտանգավոր է, Ադանա երթական գրոյին է ականատես լինում, փորձեցին հեռացնել չստացվեց և դարպասապահ գերազանց սև է այստեղ գրանցում, բարդ գնդակ հանեց Նոայի դարպասապահ, Ադանան մոտ էր երկրորդ գոլին արդեն բացվեց խաղը, նաև Ադանայի տեսանկյունից առաջին գոլից հետո Ալեքսանյան միայնակ գնում է առաջ իհարկե, բայց այսքան մրցակցի շրջանցել հնարավոր չէր, Թովմասյանը նորից արագություն է զարգացնում, գնդակը ձախ եզր է հասնում, Ադանայի գրոն է սա, Սերոպյան, դեպի Բարոյանը, հեռվից փորձում է Բարոյանը և կտեսնենք անկյունային։ Այո, հեռվից հարվածներ պետք է հիմա հաճախ ավելի փորձեն ֆուտբոլիստները, քամի է սա, օգնում է և ձախ եզրից կա փոխանցում հեռացված է գնդակը։ Եվ մրցավարն արձանագրում է խաղի կանոնների խախտում։ Վտանգավոր է Թմոյան և Ադանան կորցնում է
Չափազանց լավ հնարավորություն երկրորդ գնդակը խփելու համար։ Գերազանց պայր իհարկե։ Սարգսյան ձախ եզրում է դեպի Ալեքսանյանն էր այս փոխանցումը, բայց շատ ուժեղ ստացվեց։ Տոփալ Քարաջյան Բարոյանին թողեց գնդակը, ինտենսիվ քամի է եւ սա ֆուտբոլիստերին այս պայդրությամբ ավելի շատ խանգարում է, քան կարող ենք մտածել որևէ կերպ օգնելու մասին։ Մարկոսյան Սարգսյան, Մարկոսյան, լավ համագործակցություն ստացվեց այստեղ։ Սարգսյան դեպի Հակոբյանը, Նոան դիրքային գրոհ է ձեռնարկել, Հակոբյան արված եւ 1-1։ Խփում է Նոան եւ հավասարեցնում հանդիպանը հաշիվ, այստեղ անհաջող անդրադարձ եղավ դարպասապայի համար եւ Խանաղյանը չկարողացավ արդեն այդ դեպքում փրկել իր թիմին։ 1-1 Նոան շատ լավ գրոհ զարգացրեց ու եզրափակեց։ Ամեն դեպքում թիմերը գոլեր կարողանում են խփել, ինչև իսկապես ակնկալվում էր այսպիսի գեղեցիկ ակտիվ ֆուտբոլից հենց գոլերը սպասվում են։ Եվ դեղին քարտ ենք տեսնում։ Կա մրցավարի սուրիչը, տեսնում ենք հարված, այս անգամ շատ բարձր ստացվեց ի տարբերություն նախորդ ստանդարտի, որը գոլով էր ավարտվել։ Ալեքսանյան ընդունեց գնդակը դեպի Սարգսյանը, բայց Սիմոնյանն է հաջող։ Պայքարում խլեց գնդակը երկրորդ անգամ այս դրվագում։ Եվ կլինի արված դարպասին, թե ոչ, անկյունային կտեսնենք։ Աջ եզրից տեսնում ենք փոխանցում արված, որը բարձր է ստացվում։ Բարդ են գնում գոլերը, պետք է դա նշել, 2 գոլ, բայց շատ տարբեր պայմաններով խփվեցին, մեկ անհավանական գնդակ էր, հաճախ նման գոլեր չես տեսնի, իհարկե ստանդարտից Սարգսյան դեպի Ղազարյանը միանգամից արվածում է եւ Խանաղյանի գեղեցիկ սևն ենք տեսնում, այստեղ արդեն դարպասապահը չափազանց բարդ գնդակ կարողացավ հանել։ Անկյունային տեսնում ենք բարձրից փոխանցում, անհասցե գնաց գնդակը եւ եզրային նետում կլինի։ Պողոսյան Ղազարյանն էր պայքարում գնդակի համար, եզրային նետում Պողոսյանի կողմից դեպի ձախ եզր եւ Սիմոնյան այստեղ չի հասնի իհարկե գնդակին, մի պատված թե ունի այդ հնարավորությունը Սիմոնյանը, բայց ամեն դեպքում ոչ։ Ալեքսանյան, Մարկոսյան եւ խլեց Ադանան գնդակը, Մարկոսյանը վերադարձրեց, հարված կլինի դարպասից։
Մարկոսյան դեպի պաշտպանության կենտրոն։ Եվ գնդակը վերցնում է դարպասապահ Նոայի։ Ներողություն, ուժեղ փոխանցում առաջ։ Խլում են գնդակը Ադանայի ֆուտբոլիստները։ Թմոյան ստանում է պատասխան փոխանցումը դեպի արձակման կրակագից համար պայքար մնաց Ադանայի ֆուտբոլիստը գնդակով Տոպալ Կարաջան 2-1։ Ադանան նորից առաջ է հասնում հաշվի մեջ, այս անգամ լրիվ այլ գոլ խփեցին Ադանայի ֆուտբոլիստները, բայց իհարկե նույնքան կարևոր իր արժեքով այս անգամ եւս ստացվում է հաշվի մեջ առաջ անցնել, բայց 1-1-ից հետո 2-1 Ադանայի ֆուտբոլիստները գտնում են ճանապարհ մրցակցի դարպասը գրավելու եւ Տոպալ Կարաջյանի արվածը շատ լավն էր, դարպասապահը ոչինչ անել չկարողացավ։ Տեսնենք նորից նույն խնդրի առջև է, պետք է 1 գնդակ հետ բերել։ Թմոյան ընդունեց գնդակը։ Լավ էր մտածել, բայց ամեն դեպքում չստացվեց, ճիշտ է Ալեքսեյանը կորցնում է գնդակը, եզրային նետում կլինի։ Թմոյան աչքի եզրում է։ Չկա այստեղ խախտով ոչ ամեն դեպքում կա, սուլում է մրցավարը եւ արձանագրում է։ Մարկոսյան ընդունեց գնդակը Նոայի ֆուտբոլիստը եւ Սարգսյանն է աջող պաշտպանվում, այսօր նա լավ պայր ունեցել է, նորից պետք է այդ մասին նշել։ Թովմասյան լավ դիմավորեց Մարկոսյանին, ճիշտ է գնդակը մնալու է Նոայի մոտ, բայց այդ տանգավոր թվացող դիրքային գրոհը չստացվեց։ Խառնեց մրցակցի ծրագրերը Թովմասյանը։ Ղազարյան շտապում է դեպի գնդակը, բայց պաշտպանը թույլ չէր տա իհարկե այստեղ հասնել, տիրել գնդակին եւ Խանաղյանը Ադանայի դարպասապահ գնդակը կմցնի խաղի մեջ։ Ոչ, պաշտպանը դարեց, ուժեղ հարված առաջ, Մարկոսյանը եւ Սարգսյանն են գնդակի մոտ, Արեն Սարգսյանը ընդունեց 17 համարը Նոայի գնդակը, փորձում է Ադանայի խաղացողը եւ ստացվեց խլել գնդակն այստեղ։ Թովմասյան թիմի ավակն է այստեղ գնդակով։ Հերվից հարված կտեսնենք եւ այստեղ վտանգավոր է դարպասապահը, 2 անգամ փրկեց իր թիմին։ Առաջին եւ երկրորդ հարված իրարից տարբեր, բայց շատ բարդ իհարկե, մեկը մյուսից բարդ եւ արժանի է ծափահարությունների իհարկե Նոայի դարպասապահը, այստեղ նույնիսկ անհավատալի էր, որ գնդակը Ադանան մրցակցի դարպասը չի ուղարկի։ Բայց այո, այդպես եղավ։ Տեսնենք անկյունային կլինի։ Խաղարկված է գնդակը, բարձրից փոխանցում եւ նորից դարպասապահն է փայլում Թովմասյան։ Լավ վնարք ստացվեց, բայց հարվածը դիպուկ ոչ։ Ֆերացված է գնդակը, եզրային նետում կլինի։ Ադանան է գնում հակագրոյի,
Տեսնենք ինչպես կստացվի, Սարգսյանը փորձում է ճնշել մրցակցին, Սարգսյան լավ ստացվեց, աչքի եզրում է, աջող խլում էր սա եւ Գնդակ Հակոբյանին է հասնում։ Թոմասյանը փակեց Գնդակի ճանապարհը եւ նորից Հակոբյանն հնարավորություն ունի։ Սադան այակագրոն է, բայց Սարգսյանը պաշտպանությունում աշխատում է եւ եզրային նետում։ Հարցրից փոխանցում եւ Գնդակը Գյուրջյանի մոտ է ուժեղ հարված առաջ Սարգսյան, պետք է Թոմասյանի պես բարդ մրցակցի հետ պայքարել եւ դա իհարկե դժվար է։ Թոմասյանը որքան լավ այստեղ աշխատեց, Գնդակը մնալու է Ադանայի մոտ։ Դեպի ձախ եզր է գալիս Գնդակը եւ գնում են առաջ Ադանայի ֆուտբոլիստները, Հակոբյան, լավ գործեց Հակոբյանը եւ շարժվում է առաջ։ Ինչ է մտածել Հակոբյանը, կենտրոնով հեռու տարածությունից եւ փակում է պաշտպան այս Գնդակի ճանապարհը։ Հակոբյանը այսօր 1 գոլ խփել է, բայց դեռ երկրորդի հնարավորությունը չի գալիս։ Ալեքսանյանը ընդունեց Գնդակը, բայց եղել է խաղի կանոնների խախտում։ Ղազարյան դեպի Տուգանային հրապարակ հեռացված է։ Գնդակը Գյուրջյան եզրային նետում կլինի։ Նոան արդեն պետք է շտապի, մրցավարը 3 րոպե էր ավելացրել։ Երկրորդ խաղակեսի եւ առասարակ խաղի հիմնական ժամանակի ավարտին շատ քիչ է մնում եւ անկախ նրանից, որ ընկերական խաղը իհարկե ոչ մի թիմ չի ցանկանում պարտվել, դա անկասկած այդպես է։ Իհարկե ԱՄՖ-ում այս շաբաթ եւս մեկ կարևոր իրադարձություն կա, ԼՂ Արմենիա փոքր լիգայի չեմպիոնի հարցը Մարկոսյան եւ վրիպում է այստեղ ամենալավ պա իհարկե այս հաշվի, այս խաղի պայման, այսպիսի խաղի պայմաններում եւ Մարկոսյանը վրիպեց նպաստավոր դիրքից։ Խանաղյան ուժեղ փոխանցում առաջ Սարգսյանը փորձում է խլել, բայց հասնել այս Գնդակին հնարավոր չէ, եզրային նետում Պողոսյանը Գնդակը կմցնի խաղի մեջ, Բարոյանի ուղղությամբ Սարգսյանը խլեց Գնդակը եւ Թոմասյանը ճիշտ բային ճիշտ տեղում էր, հեռացրեց, ուղարկեց Գնդակը շատ հեռու։ Ադանան շարունակում է իր հակագրոհը, աչքի եզրում է Գնդակը ցածրից փոխանցում Ալեքսանյան այստեղ իհարկե խլեց Գնդակը շատ հաջող Հակոբյան, Նոան հակագրոհում է դեպի աչքի եզր, Արեն Սարգսյան եւ Թոմասյանն ու Թոփալ Քարաջյանը համատեղ ուժերով այստեղ խլեցին Գնդակը, սկզբում կար Թոմասյանի ճնշում, հետո արդեն Թոփալ Քարաջյանը հեռացրեց Գնդակը, Ալեքսանյան, Սարգսյան աչքի եզրում է, բարձրից փոխանցում Գնդակը գալիս է Հակոբյանին, Հակոբյան ինչ է մտածել, տարբերակներ չուներ եւ հեռացնում են Գնդակը Ադանայի ֆուտբոլիստները, սա հակագրոհի հնարավորություն է եւ եզրային նետում կլինի Ադանայի օգտին։ Բարոյան աչքի եզրում է Գնդակը, տեսնենք բարձրից փոխանցում Թոփալ Քարաջյան աղթական գոլ եղինակն է Գնդակով մնաց ոտքերի վրա Թոփալ Քարաջյանը դեպի ձախ եզր է ուղարկում Գնդակը դարպասապան է հեռացնում գեղեցիկ սեր ստացվեց այստեղ Միջև վերջ պայքարում են Նոայի պաշտպանները թեպետ այս րոպեներին պետք էր Նոային գրոհել բայց հիմա միայն պաշտպանվում են Թոփալ Քարաջյան Մնաց Գնդակով, փոխանցել չստացվեց ու Ալեքսանյանն է միացնում, շարժիչը սա արագ հակագրոհ է, Ղազարյան, բայց Թոմասյանը շատ հաջող պաշտպանվեց այստեղ և
շատ վտանգավոր, ամեն ինչ կարող էր լինել, եթե այստեղ չլիներ Ադանայի ավագի աջող փայլուն խաղը դեռ ունի իր մեջ այսքան էներգիա եւ ուժ, այսպիսի տարածություններ հաղթարելու համար։ Եվ վերջ Ադանան հաղթում է ընկերական խաղում, Թոփալ Քարաջյանը հաղթական գոլի հեղինակն է։ Այսօրվա համար այսքանն էր, սիրելի երկրպագուներ, շնորհակալություն, որ մեզ հետ էիք, հաջողություն։